Հայաստանի ֆոնդային բորսա նոր ընկերության մուտքի մասին է ազդարարում այս զանգը։ Այս անգամ կապիտալի շուկա է մուտք գործում Intelligent Management ընկերությունը, որը մասնագիտացված է առողջապահության եւ ապահովագրության էկոհամակարգում բարձր ներուժ ունեցող ակտիվներում ներդրումներ կատարելու ու այդ ակտիվները կառավարելու եւ զարգացնելու մեջ։ Ընկերության պարտատոմսերը ցուցակվել են Հայաստանի ֆոնդային բորսայում։ Ցանկացած ընկերություն, որ կարողանում է մուտք գործել կապիտալի շուկա, դա խոսում է ընկերության հասունության մասին եւ իր երկարաժամկետ պլանների մասին։ Եվ սա առաջի դեպքերից է, երբ որ հոլդինգային ընկերություններն են արդեն թողարկում կատարում պարտատոմսերի, արդեն ռիսկը ըստ էության ավելի ցածր է, քան թե մեկ ընկերության, որը ընդամենը մեկ բիզնես ուղղություն է վարում։ Ընկերության ընդհանուր 1 միլիարդ դրամ եւ 2.5 միլիոն դոլար անվանական ծավալով պարտատոմսերը Հայաստանի ֆոնդային բորսայի պարտատոմսերի առաջնային ցուցակում են ընդգրկված։ Կցուցակվեն համապատասխանաբար 10,000 եւ 25,000 հատ պարտատոմս՝ 100,000 դրամ եւ 100 դոլար անվանական արժեքներով։ Պարտատոմսերը թողարկվել են 3 տարով՝ դրամային եւ դոլարային, դրամային 11.9%-ով, դոլարով 7.9%-ով։ Վճարումները կիսամյակային։ Պարտատոմսերի տեղաբաշխումն իրականացվել է Ամերիաբանկի միջոցով կարճ ժամանակահատվածում։ Intelligent Management-ի պարտատոմսերը մենք տեղաբաշխել ենք շատ արագ հաշված օրերի ընթացքում, որովհետև բավականին մեծ պահանջարկ կար եւ ֆինանս ներդրողների կողմից եւ ինստիտուցիոնալ։ Իհարկե ոչ բոլորը հասցրեցին մասնակցել, որովհետև ծավալը սահմանափակ էր, բայց մենք եւս մեկ անգամ համոզվեցինք, որ շուկայում բավականին մեծ հետաքրքրություն կա որակյալ թողարկողների հանդեպ։ Առողջապահության եւ ապահովագրության ոլորտում առաջատար դիրք ունեցող ընկերության մուտքը կապիտալի շուկա կարևոր քայլ է ոլորտային դիվերսիֆիկացման եւ առողջապահական համակարգի կայուն զարգացման տեսանկյունից։ Այս նախաձեռնությունը նաեւ ամրապնդում է ներդրումների վստահությունը եւ խթանում է առողջապահության ոլորտի ինստիտուցիոնալ զարգացումը։ Այս թողարկումը վկայում է այն մասին, որ ընկերությունը կարող է օգտագործել պարտատոմսերը որպես ռազմավարական գործիք բիզնեսի ընդլայնման եւ նոր շուկաներում ներկայություն ձևավորելու նպատակով։ Ներդրումները հիմնականում ուղղվելու են արդեն այդ ոլորտների զարգացմանը։ Առողջապահության ոլորտի զարգացման ունենք կարևոր պրոյեկտ, որը կոչվում է Վարդանանց Քրքրքորյան պրոյեկտ, գտնվում է Քրքրքորյան փողոցի վրա, լինելու է многոֆունկցիոնալ հիվանդանոցային համակարգ եւ ամբուլատոր եւ ստացիոնար բաժանմունքներով, լավագույն տեխնոլոգիաներով, սարքավորումներով, ինչպես նաեւ լավագույն բուժանձնակազմով եւ Հայաստանից եւ արտասահմանից, Գերմանիայից, Ավստրիայից, Ֆրանսիայից։ Intelligent Management-ի դուստր ընկերություններն են Վարդանանց նորարարական բժշկության կենտրոնը եւ FS ապահովագրական ընկերությունը, որոնց համագործակցության արդյունքում ձևավորվում է առողջապահական ծառայությունների մատուցման ամբողջական շղթա, ու նման պատասխանատու ընկերության մուտքը կապիտալի շուկա ողջունելի է։ Բորսան ըստ էության երկրի տնտեսության արտացոլումն է։ Մեր համար սա թափանցիկության, վստահելիության եւ պատասխանատվության եւս մեկ աստիճան է, որը որ շարունակելու ենք մեր զարգացման փուլերը։ Ներդրողներն արդեն փետրվարի 13-ից հնարավորություն կունենան մասնակցելու Intelligent Management-ի պարտատոմսերի բորսայական առևտրին, դիմելով բորսայի անդամ բանկերին կամ ներդրումային ընկերություններին։